Արաբկիր վարչական շրջանի ղեկավարին հանձնարարական 28 զեկուցել Կոմիտասի շուկայի հարակից տարածքի շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, շինարարական աշխատանքները ընթանում են բնականոն հունով, իրականացվել է շուրջ 40%-ը, նախատեսվում է ավարտել 25 թվականի վերջ։ Շատ լավ, հաջորդը։ Հանձնարարական 60 զեկուցել Մերգելյանի այգու շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, Մերգելյանի այգում շինարարական աշխատանքները 90%-ով ավարտված են, այնտեղ մնացել է մի 10%-ը, որը որ կարող ենք ավարտել արձանախմբի տեղափոխությունից հետո։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, Մերգելյանի այգու հատված է տեղափոխվելու լեռնեցիների պարը արձանախումբը, որը որ դվին հյուրանոցի հարակից տարածքում է սպայդրությամբ գտնվում, և շատ կարևոր է, որպեսզի այդ ընթացքը նույնպես մենք կարողանանք գրագետ ապահովել, մասնավորապես պարոն Շահբազյանին էի հանձնարարել, պարոն Վարուսյան, պարոն Շահբազյանի և իրավաբանական վարչության հետ խնդրում եմ քննարկեք, ենթադրում եմ, որ ունենք կարիք կառավարության որոշման նախագծի, եթե արդեն իսկ պատրաստ է նախագիծը, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, նախագիծը ուղարկել ենք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարություն, շահագրգիռ մարմինները որոշակի կարծիքներ էին տվել, շտկել ենք, նորից լրամշակվածը ուղարկել ենք տարածքային կառավարման։ Շատ լավ, պարոն Փամբուխչյան, խնդրեմ ընթացքին հետևենք, կառավարության որոշման հնարավորինս շուտ տանք, և կարծում եմ սեպտեմբերին արդեն այնտեղ ծառատունք կարող ենք իրականացնել, հենց դրանով էլ բացման արարողությունը, հենց ծառատունքով կարելի է բացումն իրականացնել։